հրաժարականել են Սյունիքի մեծարգում արսպետ, կառավարության հարգելի անդամներ, ազգային ժողովի պատգամավորներ, մարսպետներ, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ, հյուրեր, հարգելի լրագրողներ, իրականում ես հիմա մտածում էի, թե որ տարբերակով սկսեմ իմ ելույթը, որովհետև այս ճանապարհին մի քանի տարբերակ մտածել էի, բայց դուք ձեր խոսքով կանխորոշեցիք, խոսելով խենթ և իրատեսական գաղափարների մասին։ Իրականում այն ինչ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, հենց մեծ բանավեճն է, մեծ բանավեճ է խենթության, բառից լավ իմաստով, որը կարող ենք անվանել ռոմանտիզմ և իրատեսության միջը։ Եվ մեր քաղաքական խնդիրն է Հայաստանը դարձնել մի այնպիսի երկիր, որտեղ խենդ գաղափարները, խենդ բառը իմիջայլոց մեր իրականության մեջ նաև մի քանի խորհրդանշական իմաստ ունի, այդ թվում Ռաֆի հայտնի վեպի բերումով։ Եվ մեր խնդիրն է քաղաքական Հայաստանը դարձնել այնպիսի երկիր կամ այնպիսի մարդկանց երկիր, ովքեր հավատում են իրենք իրենց ուժերին, ովքեր գիտեն, որ ահայ գաղափարները կարելի է իրագործել Հայաստանի Հանրապետությունում։ Այն և այս ամենը ընդամենը հայտարարություն չէ, որովհետև այն ինչ տեղի է ունեցել մեկ տարի առաջ Հայաստանում և այն ինչ շարունակում է տեղի ունենալ։ Իրականում Հայաստանի տնտեսական զարգացումը պետք է հենվի անհատական ջանքի վրա։ Կապ չունի, թե ինչ մակարդակի անհատական ջանք է դա, որովհետև այն ինչ մենք ունենք իրականում, չեմ հոգնի ասել, մենք նախ ունենում ենք որպես գաղափար։ Այս տաթևերը, որը Հայաստանի ամենագեղատեսիլ վայրերից մեկն է, ինքը ըստ էության մի կամ մի խումբ մարդկանց գաղափար էր, որը իրագործվեց, և դժվար է ասել, թե ի սկզբանե ինչքան մարդ կար, որ հավատում էր դրան, և ինչքան մարդ կար, որ չէր հավատում դրան։ Եվ մեր մեծագույն խնդիրն է, որպեսզի մենք Հայաստանի Հանրապետությունում հնարավորինս շատ մարդու ստեղծագործելու, մտածելու, երազելու և այդ երազանքը իրագործելու համարձակության օշտելն է։ Եվ այս տնտեսական մարզային ֆորումները հենց նաև այդ նպատակին են ծառայում, որպեսզի մենք Հայաստանի ամեն մարզում այս ուղերձը հղենք բոլոր մարզերի բնակիչներին, որովհետև տնտեսական զարգացումը առաջին հերթին հենվում է անհատների վրա։ Իհարկե շատ կարևոր են խոշոր ներդրողները, շատ կարևոր է խոշոր կորպորացիաների մուտքը Հայաստանի Հանրապետություն, բայց ես ուզում եմ ասել, որ իմ խորին համոզմամբ և վերլուծությամբ այդ խոշոր ներդրողները գնում են առաջին հերթին տաղանդավոր մարդկանց հետևից, և մեր խնդիրն է ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետությունում ապրում են տաղանդավոր մարդիկ, որոնք կարող են ոչ միայն իրենց երազանքները իրականացնել, այլև միջավայր դառնալ, միջավայր ստեղծել ուրիշների երազանքների համար, նույնիսկ գլոբալ երազանքների իրականացման համար։ Եվ ես ողջունում եմ իմ քայլը հանուն Սյունիքի տնտեսական համաժողովը, ներդրումային համաժողովը, և հաջողություն եմ մաղթում մեզ բոլորիս մեր այս կարևոր առաքելությունը ի կատար ածելիս։ Հայաստանի Հանրապետությունում ապրում են տաղանդավոր մարդիկ, նրանցից շատերը գուցե այդ մասին չգիտեն, և մեր խնդիրն է այնպես անել, որ նրանք տեսնեն, հավատան և հաղթեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։